Շնորհակալություն, ես իսկապես կարևորում եմ այս նախագիծը եւ դրա համար որոշեցի ելույթ ունենալ եւ նաեւ գիտեմ որ համատեղ աշխատանք է ընթացել Սինջար Եզդիների ազգային միավորման հետ համատեղ եւ ես կարծում եմ որ դա իսկապես եւ մեր ժողովրդի եւ մեր պետության այն կարևոր բաղադրիչներից մեկն է որ մենք չունենք ազգամիչյան խնդիրներ ունենք խնդիրներ մեր պետության մեջ ապրող տարբեր էթնոսների հետ եւ այս առումով բավականին ես կարծում եմ մենք որպես ժողովուրդ հպարտանալու բան ունենք եւ շատ դեպքերում նաեւ ես կարծում եմ որ մենք մեր լեզվամտածողությունը կամ որոշ արտահայտություններ օգտագործելիս պետք է զգուշավոր եւ հաշվետու լինենք եւ այս առումով ես կարծում եմ որ հատկապես հանրային գործիչները պետք է իրենց խոսքում իրենց բոլոր արտահայտվելու հարթակներում նախ կարևորեն այդ միասնականությունը եւ երկրորդ չտան այնպիսի ձևակերպումներ որոնք կարող են որևէ կերպ որևէ այսպիսի խնդիր առաջացնել եւ նաեւ այս առիթով ես ուզում եմ խոսել մի անձի մասին ով աշխատում է համայնքապատկան կառույցում նա ավելի շատ հայտնի է որպես քաղաքապետ Մարությանի ընկեր նախկին կոլեգա կարգինահորդման սքեչերի դերասաններից պարոն Աշոտ Մելոյանը ով երեք մի այնպիսի նյութ էր տարածել որ նայեցի եւ ապշեցի ինչպես կարող է պարզապես համայնքային համայնքապատկան կառույցի աշխատողը այդպիսի բառամթերքին հարիր նյութ տարածել եւ բառացի մեջ բերում եմ այդ նյութի պարունակությունը Ղարաբաղյան Հայաստան կլանի ստրուկ նշում է մի շարք հուսակցություններ ոհմակի գիշատիչ այդ բառը չեմ օգտագործի շարունակությունը մեկն միշտ իմացեք որ ներքին թուրքերի վերադարձ այլևս չի լինելու սա ասում է Մարությանի ընկերը տարածում է հանրային հարթակում Facebook-յան իր էջում Եվ հետո ասացին, որ գուցե նա հեռացրել է, բայց ես չկարողացա համոզվել դրանում, քանի որ ինձ արդեն բլոկավորել էր։ Ես կարծում եմ, որ այս իմաստով հանրային ծառայողները, համայնքապատկան կառույցների ներկայացիչները, հանրային դեմքերը, հանրային գործիչները առավել եւս ովքեր պատասխանատու են իրենց արտահայտությունների համար պետք է զսպվածություն ցուցաբերեն եւ առաջին հերթին պատասխանատու զգան, եթե ոչ այն մարդկանց նկատմամբ, ում ծառայություններն էսպես ասենք մատուցում որպես համայնքապատկան կառույցի աշխատողներ, այլ գոնե հարգեն իրենց վերադասի քաղաքապետին եւ այդպիսի հարվածի տակ իրեն չդնեն, որովհետեւ նման դեպքերում պատասխանատուն ընտրովի մարմինն է, որի ներգրավվածությամբ տեղի են ունենում այդ կառույցների ձևավորումը։ Ես շնորհակալություն եմ հայտնում այս նախագծի համար եւ կարևորում եմ, որ մենք մեր հանրային խոսքում մշտապես ոչ միայն այսպիսի նախագծերով այդ կարևորությունը տանք, այլ նաեւ հասկանանք, որ ցանկացած բանավեճում չի կարելի մարդկանց հիշեցնել կամ ինչ-որ մատնանշել իրենց էթնիկ ծագումը, մենք այդպիսի պատգամավորներ էլ ունենք, բայց հուսով եմ, որ բոլորը հասկանում են, որ դա լավ տեղ չի տանելու եւ այդ համախոհությունը, որ կա Հայաստանում, դա իսկապես մեր պարծենալու առարկա է։ Շնորհակալություն։